Այո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ձեզ News Media լրատվական գործակալությունից են զանգահարում, Գայանե Զարգարյանն է լրագրող ձեզ հետ խոսում։ Ես մի հարց էի ուզում, հա, հնչեցնել, որը որ վերաբերում է մեր անվտանգությանը, Հայաստանի Հանրապետության։ Ուրեմն կոնկրետ քաղաքական գործիչ հայտարարություն է արել մեր երկրի անվտանգությանը սպառնացող հայտարարություն եւ ասել, որ Հայաստանի Հանրապետությունը պետք է լինի միութենական կազմում։ Ես կուզենայի այս հարցի պատասխանը ստանալ ազգային անվտանգությունից։ Այդ հայտարարությունը արել է մի անձ, որը որ հայտնի է շատ շատերին, փախած չէ, նա կա, Հայաստանում է գտնվում տվյալ անձը, Արցախից, այսպես ասեմ, ճողոպրած գեներալ ոմն Վիտալի Բալասանյան։ Ես կուզենայի իմանալ այս հայտարարության հետ կապված, ես նաև զգուշացնեմ, որ ձայնագրում եմ ձեզ, ազգային անվտանգության ծառայությունը քայլեր ձեռնարկել է կամ պատրաստվում է ձեռնարկել, թե ոչ։ Հարգելի լրագրող, թույլ տվեք ձեզ առաջարկել կամ մեր կարգի մասին տեղեկացնել, որ նմանատիպ հարցերը ձևակերպվում են եւ ուղղվում են բացառապես գրավոր կերպով։ Ես կխնդրեմ ձեր հարցումը գրավոր ձևակերպեք, ուղարկեք։ Բարի։ Եվ մինչ գրավորը ձեզ տեղ կհասնի, բոլոր դեպքերում տեղյակ պահեք վերադաս մարմիններին, որ տվյալ անձը մեր երկրի անվտանգությանը սպառնացող հայտարարությամբ է հանդես եկել, եւ սա ես համարում եմ կոնկրետ սպառնալիք իմ երկրի անվտանգության համար։ Շնորհակալ եմ։ Դիրքորոշումն ու ձեր կարծիքները, մտավախությունը ամբողջը ձևակերպեք գրավոր, որպեսզի ձեզ էլ պատասխանվի գրավոր կերպով։ Լավ։ Շատ շնորհակալ եմ ձեզ։ Ես կուղարկեմ։ Շատ լավ, հաջողություն ձեզ։